Մարտի հասարակական էակը վերջնիկ կյանք ունենալու համար նրան անհրաժեշտ են ամուր փոխհարաբերություններ։ Ամուր կապերը օգնում են նաև հասնել մեծ հաջողությունների։ Այս տեսանյութում ես կխոսեմ այն 8 կանոնների մասին, որոնք շատ մեծ ազդեցություն կարող են ունենալ այդ կապերը ամրացնելու գործում։ Համար 1. Արժևորել շրջապատող մարդկանց։ Նախ պետք է սկսենք նրանից, որ մարդու հետ ամուր կապեր ստեղծելու համար պետք է արժևորել նրան։ Գնահատիր այդ մարդուն։ Հասկացիր, թե ինչ մեծ արժեք ունի նա քո կյանքում եւ ցույց տուր, որ գնահատում ես իր ներկայությունը։ Մի թաքցրու այն, որ ինչ որ մարդ քեզ համար թանկ է եւ կարեւոր։ Նրանք դա հենց այնպես չեն հասկանա։ Զգացմունքները պետք է արտահայտել։ Հենց հիմա կազմիր 5-10 անոնիմ բաղկացած մարդկանց ցուցակ, որոնք քեզ համար մեծ եւ կարեւոր նշանակություն ունեն, եւ վաղվա ընթացքում կապնվիր նրանց հետ զանգելով կամ թեկուզ գրելով, եւ արտահայտիր իրենց հանդեպ ունեցած շնորհակալության զգացումը, որ իրենք կան քո կյանքում։ Համար 2. Գրիր առանց պատճառի։ Մի սպասիր ինչ որ հստակ առիթի, որ գրես մարդկանց։ Անպայման չի, որ քեզ ինչ որ բան պետք կա կամ էլ ինչ որ տոն լինի, օրինակ ծնունդ, որ գրես մարդկանց։ Գրիր հերոյ եւ մոտիկ բարեկամներին պատահաբար, ուղղակի հարցրու, թե նրանք ինչպես են։ Միգուցե նրանցից ոմանք վատ դրության մեջ են եւ չեն ցանկանում բարձրաձայնել կամ էլ իրենց մենակ են զգում։ Գրելը մարդկանց համար ավելորդ բան երբեք չի լինի, քանի որ նրանք ուղղակի կարող են անտեսել նամակը։ Եվս մեկ պրակտիկ առաջ է դրանք։ Կազմիր ամենամոտ մարդկանց եւ բարեկամների ցուցակ 40-50 հոգուց բաղկացած եւ մոտակա մեկ շաբաթվա ընթացքում գրիր նրանց եւ հարցրու, թե ինչպես են։ Համար 3. Մի պարտադրեք ձեր շփումը։ Նախորդ կետին հակառակ ծայրահեղությունն այն է, երբ մարդը սկսում է մյուսներին ստիպել իր հետ շփվել։ Օրինակ, երբ պահանջում է, որ դիմացինն էլ իրեն երբեմն գրի, թեկուզ եւ խնդրանքի տեսքով։ Դա բացասական ազդեցություն է ունենալու նրա քո նկատմամբ վերաբերմունքի վրա, քանի որ ոչ ոքի դուր է չի գալիս լինել պարտական եւ պարտադրված ինչ-որ բան անել։ Եթե ցանկանում ես շփվել մարդկանց հետ, գրիր նրանց, սակայն մի պահանջիր, որ նա էլ քեզ գրի։ Եթե զգում ես, որ մարդը չունի դրամատրություն շփվելու կամ զբաղված է կամ շփվում է զուտ քաղաքավարությունից ելնելով, դադարեցրու դա։ Բացի դրանից, բախի մի հատ չես զանգում, նախադասությունը շատ էգոիստ եւ ինքնահավան նախադասություն է, եւ դա եւս մեկ պատճառ է, որպեսզի չօգտագործես այն։ Համար 4. Կազմակերպեք հավաքույտներ։ Մոտիկ մարդկանց շրջանակով սովորաբար 5-10 հոգի, պարբերաբար կազմակերպեք հավաքույտներ տարբեր պատճառներով։ Կարող եք ինչ-որ խաղ խաղալու համար հավաքվել, կամ զրուցելու եւ միմյանց կյանքի նորությունները իմանալու, կամ ինչ-որ գաղափար քննարկելու, կամ միասին ինչ-որ այլ բան անելու համար։ Խմբերում որոշակի ավանդույթները բերում են խմբի ամրացմանը։ Կարող եք որոշակի պարբերությամբ, օրինակ ամեն շաբաթ օրը կամ ամսվա առաջի օրը հավաքվել։ Եվ մի սպասիր, որ մեկ ուրիշը կազմակերպի այդ ամենը։ Վերցրու նախաձեռնությունը քո ձեռքը եւ կարանտինից հետո կազմակերպիր 5-10 հոգուց հավաքույթ։ Պլանավորիր դա, մտածիր զբաղմունքը եւ հրավիրիր անհրաժեշտ մարդկանց։ Համար 5. Զրուցեք խորը թեմաների մասին։ Ինչքան ավելի խորը թեմաների մասին զրուցեք մարդու հետ, այնքան նա քո շրջապատում ավելի ազատ եւ հանգիստ կզգա իրեն։ Սրա համար անհրաժեշտ է, որ նախ դու ինքդ բացվես նրա առջև, պատրաստակամություն ցուցաբերելով պատմել քո գաղտնիքների, նպատակների, անցյալի եւ այլ բաների մասին, որպեսզի դիմացին դել բացվի։ Մի վախեցիր հոգիդ ի ցույց տնել մարդկանց, եթե հոգիդ մաքուր է, քեզ ոչ մի վտանգ չի սպառնում։ Բոլորն էլ իրենց կյանքում ունեն մութ կողմեր, որոնց մասին ոչ բոլորի հետ են կիսվում, եւ դրանք գտնելով ու կարողանալով մարդու հետ շփվել այդ թեմաների մասին, դու նրանց հետ կապերդ վստահաբար կամրացնես։ Համար 6. Միասին ռիսկային բաներ արեք։ Նախ ասեմ, որ պարզ լինի, ես ոչ մի դեպքում խորհուրդ չեմ տալիս անել բաներ, որոնք օրենքով կամ որևէ այլ կարգերով արգելված են, սակայն կա մի փաստ, երբ երկու մարդ միասին ինչ-որ արգելված բան են անում, նրանց միջև էմոցիոնալ կապն ուժեղանում է։ Արգելքն իր մեջ ռիսկ է պարունակում, իսկ այդ զգացողությունը նման է սիրո զգացմունքի, և հետևաբար մարդիկ միասին ռիսկի դիմելիս ենթագիտակցորեն սկսում են զգալ այդ կապը։ Նույնը տեղի ունենում սարսափ ֆիլմեր դիտելիս։ Կարող եք օգտագործել այս հոգեբանական փաստը մարդու հետ էմոցիոնալ կապն ամրացնելու համար։ Համար 7. Գտեք ընդհանուր նպատակներ։ Ընդհանուր հոբիներից կամ ճաշակներից ավելի կարևոր է ընդհանուր նպատակներ գտնելը։ Դա կապ է հաստատում երկարաժամկետ ժամանակահատվածի համար։ Ընդհանուր նպատակներ ունեցող մարդկանց կապը ավելի վեր է, քան զուտ էմոցիոնալ կամ այլ ընդհանրություններով մարդկանցը։ Մարդուն ամենից լավ նկարագրում են իր նպատակները, և դրանց ընդհանրությունը հզոր կապի հիմքն է։ Հենց այդ պատճառով է, որ գաղափարակից և մեկ նպատակի շուրջ համախմբված մարդկանց շրջանում փոխհարաբերություններն այդքան ամուր են։ Համար 8. Փորձեք օգտակար լինել միմյանց։ Անփոխադարձ օգնիր նրանց, ովքեր թանկ են քեզ համար։ Լավություն ստանալուց հիշիր, անելուց մոռացիր։ Այստեղ շատ կարևոր է մի բան հաշվի առնել՝ օգնելուց մի օգնիր հաշվարկով։ Ենթադրի, որ դրա դիմաց ոչինչ չես ստանալու, և օգնիր այնքան, ինչքան ինքդ ես ցանկանում։ Երբեք քո կամքին հակառակ կամ չուզելով կամ քեզ վնաս տալով մի օգնիր ուրիշներին, սակայն օգնելուց արա դա անհատույց և ի սրտ է։ Սրանք այն 8 կանոններն էին, որոնք կօգնեն քեզ ավելի ամուր կապեր հաստատել մարդկանց հետ։ Նորից ամփոփենք դրանք։ Արժևորի շրջապատող մարդկանց։ Գրիր նրանց առանց պատճառի։ Մի պարտադրիր ձեր շփումը։ Կազմակերպիր հավաքույտներ։ Զրուցիր խորը թեմաների մասին։ Միասին ռիսկի դիմեք։ Գտեք ընդհանուր նպատակներ։ Օգնեք միմյանց։ Մի հետաձգիր եւ ինչքան հնարավոր է շուտ արա նաեւ տեսանյութում ասվող առաջադրանքները, եւ շուտով կնկատես, թե ինչպես է քո շրջապատն ավելի ամրանում։ Հավանիր տեսանյութը եւ հետեւիր մեր էջին YouTube-ում, ինչպես նաեւ Facebook-ում եւ Instagram-ում։ Հղումները կլինեն այս տեսանյութի ներքևում։ Մեզ մոտ դու դեռ շատ օգտակար բաներ կգտնես։ Մինչ հաջորդ հանդիպում։